Համբոր, Եվորդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ուրեմն, մոտ 8 օրեր մենք երիտասարդներով գտնվում էինք ճամբարում, և ճամբար ասածը այս տարի այնպես եղավ, որ բոլոր երիտասարդները, ովքեր խմբի ավարտներ են և այլն, կամ ովքեր պետք է ավագի օգնականներ դառնային, այդ բոլորով հանդերձ այս 8 օրը մենք հավաքվեցինք, որպեսի ավելի շատ աղոտ կանենք, ավելի շատ անդրադառնանք մեր կյանքին, ոնց ենք մենք այսօր ապրում Աստծո առաջ, ոնց ենք մենք այսօր կարողանում ավետարանը հասկանալ, ոնց ենք կարողանում ավետարանը մեր կյանքի մեջ կիրառենք։ Եվ ասեմ ձեզ, որ շատ օրդնյալ օրեր ապրեցինք, որովհետև կարծես թե ևս մեկ անգամ այս դաթարի մեջ մենք կարողացանք Աստծո հետ հանդիպել սիրելիներ։ Մտածում եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյայի համար է շատ կարևոր, որ մեր հոգևոր կյանքի մեջ մենք այս տեսակ դաթարներ ունենանք և մեր կյանքը քննենք, մեր կյանքը տանենք Աստծո առաջ, Աստծո լույսով քննենք և կարողանանք Աստծուն հաճելի կյանքով ապրել սիրելիներ։ Ուրեմն, Տերը թող օրհնի և զորացնի մեզ, որ մենք չընկնենք այս աշխարհի հոսքի մեջ, այլ ժամանակ առ ժամանակ, անգամ օրվա մեջ մենք այս մեր աղոթքի պահը, մեր հաղորդակցության պահը Աստծո հետ կենդանի պահենք։ Ի վերջո, որովհետև մեր աղոթքի գալը, եկեղեցի գնալը, քարոզ լսելը ոչ մի բան օգուտ չունի, ավետարան կարդա, ժամերով աղոթքարա, ոչ մի բան օգուտ չի ունենա մեր համար, եթե մենք չենք ձգտում սուրբ կյանք ապրենք, եթե մեր հավատքը գործնական կյանքի մեջ չի արտացոլվում։ Գրետակուր, լսվում ա՞ք ես։ Շատ լավ, սիրելիներ, այսօր մի հետաքրքիր թեմա ենք ընտրել և հատուկ սուրբ գրքից շատ համարներ պետք է ընթերցենք։ Շատերը ասում են, որ ովքեր որ ապաշխարել են, այլևս հնարավոր չի, որ իրենք փրկությունը կորցնեն, հնարավոր չի, որ հավատքի կյանքից հետ կանեն։ Բայց ավետարանը լրիվ ուրիշ բան ասում է, սիրելիներ։ Այս տեսակ քարոզները, որ այս վերջի 21-րդ դարի մեջ քարոզում են, որ փրկությունը հավատքով ա ու վերջ, հավատացել ես, դարձել ես եկել, Հիսուսին ընդունել ես, ազատ ես, ինչ գիտես արա։ Բայց սենց չի, սիրելիներ։ Սա մի շատ վտանգավոր գաղափարախոսություն է և ավետարանի միակ կողմանիությունն է, որովհետև անկեղծ հավատքը պետք է ուղղորդված լինի անկեղծ գործերով։ Հավատքով լցված գործերով պետք է մեր հավատքը ապացուցվի։ Ոնց կարանք մենք մարդում նայենք, իմանանք այդ մարդը ճշմարիտ քրիստոնյա թե չէ։ Իր պտուղներին Հիսուսը ասում է, ծառը պտուղից է ճանաչում։ Ճանաչողության ամենալավ ձևը նայում ես իր պտուղներին, նայում ես ինչ արդյունք ունի այդ քրիստոնյան, ոնց է ապրում այդ կյանքը, ըստ դրա մենք կարանք ասենք քրիստոնյան այս մարդը թե չէ։ Ուրեմն, շատ հնարավոր է, որ ապաշխարած մարդը իր փրկությունը կորցնի։ Ի տարբերություն շատ շատերին, որ ասում են, ապաշխարել եմ, վերջ, եր փրկություն կորցնել չկա, ինչ ձև ուզեմ կապրեմ։ Ուրեմն, այսօրվա այս կարճ պատգամը, որ Աստծո խոսքից մենք միասին հիմա սուրբ գրային համարներ պետք է ընթերցենք, մենք կտեսնենք, որ եթե այս բաները ճշմարիտ են, ուրեմն մենք էլ պետք է զգուշ լինենք և մեր կյանքի մեջ կիրառենք։ Առաջին բանը, խոսքը, որ պետք է կարդանք, Բ. Տիմոթեոս 4-րդ գլուխ 10-րդ համարն է, սիրելիներ։ Ճանաչումով գալ ինձ մոտ, որովհետև Դեմասը այս աշխարհը նախընտրելով լքեց ինձ և գնաց Թեսաղոնիկե։ Ուրեմն, առաքյալը հետաքրքիր օրինակ է պատմում, նամակ է գրում Տիմոթեոսին և ասում է, շուտով ինձ արի, որովհետև Դեմասը այս աշխարհը նախընտրելով, սիրելով, մի ուրիշ թարգմանության մեջ ասում է, սիրելով այս աշխարհը, լքեց ինձ և գնաց։ Հոգևոր կյանքի մեջ, սիրելի քույրեր և եղբայրներ, տարբեր աստիճաններ կա, ծառաներ, չգիտեմ, հիշում եք, ամեն մեկին Աստված տարբեր պաշտոններ ա տալիս, բայց ոչ մի պաշտոնի մեջ եղող անձ ապահովագրված չի։ Այսինքն, չեմ կարա ասեմ, ես քարոզիչ եմ, ինչ ուզեմ կանեմ,
Ես հասարակ հավատացյալ եմ, ինչ ուզեմ կանեմ, մեկ այս թրթված եմ, կամ են մեկը, կամ են մյուսը։ Ուրեմն սա շատ սխալ բան է։ Ամենահետինից, մինչև ամենաառաջի քրիստոնյան, հա, ում էլ որ վերցնենք մեր մեջ, բոլորիս մեջ պետք է լինի ահմ ու երկյուղ Աստծո հանդեպ։ Եվ ամեն մեկը զգուշավոր պետք է այս կյանքի մեջ քայլեն։ Որովհետև Դեմասը առաքյալներին հավասար մեկը, մեծ պաշտոնյա մեկը, մեկ է տեսնում ենք առաքյալը ասում է, Դեմասը աշխարհը սիրեց։ Ինչ ա նշանակում աշխարհը սիրել, թողեց հոգևոր կյանքը, հեռացավ հոգևոր կյանքից, հեռացավ Աստծուց։ Ուրեմն տեսեք, ամեն բան իմացող մեկը, Դեմասը, որ իրա միջոցով շատերը դարձի են եկել, Դեմասը, որ գնում քարոզում էր Հիսուսի մասին, շատ մեծ հրաշքներ էր կատարվում, հանկարծ այս մարդը շնորից ընդնում է, հանկարծ այս մարդը թողնում է Աստծո սերը և սիրում գնում է աշխարհը։ Եթե Դեմասն ընդնում, մենք ով ենք սիրելի քուրեղբայրներ, որ մտածենք, ես այդպես բան չեմ անում, սենց մտածելու փոխարեն մենք ավելի զգուշավոր պետք է լինենք։ Երկրորդ համարը, որ պետք է դարձանք, Պետրոս առաքյալ, Վ. Պետրոս, երկրորդ գլուխ, սիրելիներ։ Երկրորդ գլուխ, 20-ից 22 համարները։ Նրանք, ովքեր մեր տիրոջն ու քրքչին, Հիսուս Քրիստոսին ճանաչելով, աշխարհի բղծություններից մի անգամ հեռանալուց հետո վերստին ընկնում են նույն բղծությունների մեջ, նրանց վիճակը կլինի շատ ավելի վատ, քան նախկին վիճակը։ Ավելի լավ կլիներ, որ նրանք բնավ ճանաչած չլինեին արդարության ճանապարհը, քան թե ճանաչելուց հետո հեռանային իրենց ավանդած սուր պատվիրաններից, որքան են նրանց պատշաճում առակած գրքի հետևյալ ճշմարիտ առածը, շունը իր պսկածին է վերադառնում, իսկ մյուսը ինչքան էլ լվանաս խոզին, դարձյալ կթավալվի տիղմի մեջ։ Ուրեմն հետաքրքիր է ասում դարձյալ Պետրոս առաքյալը. Նրանք, ովքեր մեր տիրոջ ու փրկչին Հիսուս Քրիստոսին ճանաչելով, աշխարհի բղծություններից մի անգամ հեռանալուց հետո վերստին են ընկնում նույն բղծությունների մեջ, ամեն մեկիս Աստված տարբեր ժամանակ կանչել է, դարձի ենք եկել, նվիրվել ենք Աստծուն, ճանաչել ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Այս ճանաչելը, սիրելիներ, ուղղակի իմանալ չի, այս ճանաչելը շատ խորը բառ է, որ գրված ավետարանի մեջ, ճանաչելը հաղորդակցություն է, ճանաչելը ամբողջությամբ Աստծուն մոտենալը, Աստծո սերը վայելելը, Աստծո ներկայության մեջ լինելն է, խորությամբ է ճանաչողությունը։ Ոնց է մենք մի մարդու մի անգամ տեսնում ենք, արտաքինը տպավորվում է, մտածում ենք այդ մարդու մասին գիտենք, չէ, այդպես չի, բայց երբ որ այս մարդու այդ ժամանակ ես անցկացնում, շփվում ես, ավելի ես մտերմանում, այս մտերմությունը ճանաչողության ավելի է խորանում։ Այստեղ խոսում այդ խորը ճանաչողության մասին։ Ասում այն քրիստոնյաները, որ ճանաչել են Հիսուսին մեկ անգամ ու հետո վերստին նորից, ասում են, նույն բղծությունների մեջ են ընկնում, ասում են նրանց վիճակը ավելի գեշալի, ավելի լավ էր ճանաչած չլինեին։ Ուրեմն առաքյալը ինչ է սուտ բաներ գրում, ասում են մարդիկ կան, որ ճանաչել են Հիսուսին, բայց ինչ են անում, վերստին նորից վերադառնում են նախկին բղծություններին։ Ուրեմն սիրելի քույրեր եւ բայրներ, ինձանից սկսած, մեր բոլորի համար շատ կարևոր է, որ այս հոգևոր կյանքը, քրիստոնեական կյանքը զգուշավոր ապրենք, չլինի թե առաջվա բղծությունները մեր կյանքի մեջ հայտնվեն, որովհետև ավետարանը ասում է, այդ մարդկանց վիճակը, ովքեր լվացվել են, մաքրվել են ու հանկարծ նորից այդ հին մեղքերն են գործում, ասում է իրանց վիճակը առաջինից ավելի գեշա լինելու, ավելի վատ լինելու, և ավելի խորը բան ասում, ասում է երանի ավելի լավ է ճանաչած չլինեին։ Հաջորդ համարը դարձյալ որ պետք է կարդալ, Եբրայեցիների ուղերձ 6-րդ գլուխ, սիրելիներ։
6-րդ գլուխ, 4-ից 6-րդ համարները։ Արդ նրանք, որ մեկ անգամ լուսավորվելով, մկրտվելուց, երկնային պարգևները վայելելուց, Սուր փոքուն հաղորդակից դառնալուց, Աստծո բարի խոսքը ճաշակելուց, Եվ հանդերձյալ աշխարհի սքանչելիքները համտեսելուց հետո լքում են իրենց հավատը, այդպիսիներին անհնար է երկրորդ անգամ ապաշխարության բերել։ Դա անհնար է, որովհետև նրանք այդ ձևով իրենց համար վրեստին խաշն են հանում Աստծո որդուն, հրապարակավ խայտառակ անելով նրան։ Հլը նայեք ինչ խորը բան է ասում։ Ասում է այն քրիստոնյաները, ովքեր մեկ անգամ լուսավորվել են, մկրտվել են, երկնային ասումա պարգևներն են վայելել, հաջորդը Սուրբ Փոքուն հաղորդակից են դարձել, Սուրբ Փոքին եկել է իրանց մեջ, հաղորդակից են դարձել, Աստծո բարի խոսքը ճաշակել են, Աստծո խոսքը են իմացել, հանդերձյալ աշխարհի սքանչելիքների համ են առել, այս ամենը հերիք չի, ասում է, այս մարդիկ լքում են իրենց հավատը, հլը նայ, Սուրբ Օքին ունեցող, մկրտված, Աստծո խոսքի իմացող, երկնային այս բաների համ առած մեկը, հանգարց ինչ առնում, լքումը, հավատքը լքումը, բա մեկ ես որ սիրելիներ, արդյոք ես խոսքերը չի տանում մեզ զգուշավորության, որ մենք ապաշխարությունը ճիշտ հասկանանք ինչը, ապաշխարությունը խոսք չի սիրելիներ, ապաշխարությունը կյանքի ընթացքը, փոփոխությունը, որ մեր մինչև մահը ամեն օրը զգուշավոր ապրելու մի ընթացքը, որ չլինի թե Աստծո Սուրբ Օգուն տրտմեսնեն և հավատքի կյանքից ընդնեն։ Ուրեմն այս խոսքերը թող մեր մեջ այս բանը արտնասնի, որ մենք հոգևոր կյանքի մեջ զգուշավոր դնենք մեր քայլերը։ Հաջորդ համարը դարձյալ որ պետք է կարդամ, Եբրայեցիների թուղթ 10-րդ գլուխ 26-րդ համարը։ Քանզի ճշմարտությունը ճանաչելուց և ընդունելուց հետո, եթե շարունակում ենք գիտակցաբար հանցանք գործել, ապա այլևս չի մնում որևէ զոհ, որ քավի մեր մեղքերը։ Նայեք, քանզի ճշմարտությունը ճանաչելուց և ընդունելուց հետո, մենք հաղորդակից ենք լինում Քրիստոսին, ճանաչում ենք, ընդունում ենք, և ինչ ենք անում, եթե շարունակում ենք գիտակցաբար հանցանքներ գործել, ոչ թե անգիտակցաբար, ասում է գիտակցաբար, եթե շարունակում ենք հանցանքներ գործել, ապա այլևս չի մնում որևէ զոհ, որ քավի մեր մեղքերը։ Ուրեմն, եթե որպես քրիստոնյաներ մենք գիտակցաբար մեղք ենք գործում, մնում ենք այս մեղքի մեջ, մեզ չխաբենք, թե Աստված կների, Աստված ողորմածա, սենց բան չկա։ Եթե ես գիտակցաբար մնում եմ մեղքի մեջ, ես փորձնում եմ իմ փրկությունը, սիրելիներ։ Ուրեմն կարևոր է, որ մենք զգուշավոր լինենք, կարևոր է, որ մենք այս խոսքերը մեր սրտի մեջ դաջենք։ Թեսաղոնիկեցիների, առաջի Թեսաղոնիկեցիներ, 3-րդ գլուխ, 2-ից 3 տներ։ Իսկ Տիմոթեոսին, որ մեր եղբայրն է և միաժամանակ Աստծո պաշտոնյան ու մեր գործակիցը Քրիստոսի ավետարանի քարոշչության մեջ, ուղարկեցինք ձեզ մոտ, որպեսի ձեզ ամրապնդի ու քաջալերի ձեր հավատի մեջ, որ ձեզանից որևէ մեկը ներկա նեղությունների պատճառով չսասանվի իր համոզմունքների մեջ, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ մենք կոչված ենք ապրելու հենց այդ նեղությունների մեջ։ Ուրեմն տեսեք, երբեմն մենք որպես քրիստոնյաներ մեր փրկությունը կարող կորցնենք երբ հենց նեղությունների ժամանակ։ Ասում է Տիմոթեոսին, ուղարկել եմ ձեզ, որ ձեզ քաջալերի ձեր հավատի մեջ, ինչի՞, որ ասում է ձեզանից որևէ մեկը ներկա ասում է, հենց այդ պայն դու նեղության մեջ ես,
ներկա նեղությունների պատճառով չսասանվի իր համոզմունքների մեջ։ Այս չսասանվելը գիտեք ինչը։ Չսասանվելը չխախտվի, չընկնի նեղությունների պատճառով չլքի իր ապրկությունը։ Ուրեմն կան քրիստոնյաներ, որ իրենց հավատը մինչև նեղության օրն է։ Հենց հանդիպում են նեղությունների, հավատքի կյանքի մեջ կործանվում են, կործանում են իրենց պրկությունները։ Որովհետև նայում են նեղությանը, ասում են, «Վայ աման, ես չեմ դիմանա, ես ինչ է, ես ինչ դժվարությանը», ու լքում են Հիսուսին, լքում են կենդանի հավատը, մինչ Հակոբոս առաքյալը ինչ ասում. «Սիրելիներ, երբ կերպ դժվարությունների մեջ եք ընկնում, ես ամեն ուրախություն համարեմ»։ Ուրեմն Աստված ուզում է նեղությունների ժամանակ մենք ուրախանանք, մեր հույսը իրա վրա դնելով, ոչ թե ուրախանանք, «Վայ, ինչ լավ է, նեղության մեջ եմ, ինչ լավ է»։ Չէ, նեղությունից ոչ մեկ չի ուրախանում, բայց ներկուսն ուրախանանք, որ Աստված մեր հետ է, և այս նեղությունը իրա ձեռքից ընդունելով մեր կյանքի մեջ օգնություն կգա, մենք կսկսենք ավելի Աստծուն կարճել։ Երիտասարդներից մեկը ճամբարում հետաքրքիր բան ասեց, ինչի ա, որ ես հենց նեղություն եմ ունենում, ոնց որ Աստուն ավելի շատ եմ կպրշկում, մեկ հենց նեղությունները կյանքիցս բացակայում են, ես տեսնում եմ, որ այդպես գնում եմ ոնց որ աշխարհ, ասենք սառում եմ մի ձևի, դառնում եմ սովորականի նման։ Է, ի՞նչ անի, խեղճ Աստվածը ի՞նչ անի, սաղորը դնի ճզմի, որ մենք խելքի գանք։ Լավ, մեզ ազատություն ա տալի ինքը, մեզ խաղաղ օրեր ա տալի, որ այդ ուրախության մեջ իրան փառք տանք, Սուրբ Հոգով լցվենք, զորանանք, պաշար հավաքենք նեղությունների ժամանակ, էլի չանի մեր Տեր Աստվածը, ուրեմն դնի մեզ ամեն օր նեղությունների մեջ սխմի, որ մենք հասկանանք աղոթելը կարևոր ա, Սուրբ գիրքը կարդալը կարևոր ա, Սուրբ կյանք ապրելը կարևոր ա, հա՞։ Բայց բանից պարզվում ա, մենք ըտենք ժողովուրդ ենք, չգիտեմ, տարօրինակ մի բան է, էլի երևի այս կոմունիզմից եկած է, թե մեր մեղանչական էությունն է իր հերթին, մենք ոնց որ ավելի Աստծուն կարճում ենք նեղությունների ժամանակ, քանց խաղաղ ժամերին։ Շատ տարօրինակ մի բան է մեր կյանքի համար սա։ Հաջորդ բանը, սիրելիներ, առաջի Կորինթացի 10-րդ գլուխ 12-րդ համարը պետք է կարդանք։ Ահա թե ինչու, ով կարծում է, թե հաստատ կանգնած է, թող զգուշ լինի, որ չընկնի։ Որ փոքր էին, մեծեր կային, բան նայում են այս մեկի կյանքին, ասում են, «Վայ, ինչ լավ է, ես սենց չեմ», բան ֆարիսեական վիճակներ էր, «Վայ, այս մեկը սենց, վայ, այն մեկը նենց»։ Բայց ավետարանը մեզ ինչ է ասում, ով մտածում է ինքը ամուր կանգնած է, թող զգուշ լինի, չընկնի։ Երեկ կնոջս հետ էի խոսում, մի ջահել հարց, իրական դեպքը, ասում է, երեկո այն կանգնած են, երեխեք են հավաքում կողքերը, մեկ է սևուկ, մևուկ, գեշո մի հատ երեխը, գալիս այդ հարսի կողքը, Հայաթի, Մայքի ժողովուրդը կանգնած, այս աղջիկը բոլորի ներկայությամբ սենց է, «Տղա ջան, հլը կողքիցս անցի ենքով, շուշուտ ենքով գնա, մարդիկ չասեն, ես ինչ գեշը հանդարձ սրա երեխենը, չմտածեն իմ երեխենը»։ Ու այդ աղջիկը երեխա չուներ, ու երեխա է ունեցել, երեխեն Տեր հասիկ ա ծնվել, մուտանտ, գեշո, նվազ երեխա։ Մեզ տվում ա ինչը, մարդը սրտի մեջ ատել է մեկին, «Ինչ լավ ա, այս երեխես չլինի, բան, վայ աման, ես սենց բան չի լինի»։ Ավետարանը ասում ա, «Զգուշ էլ, որտեղ մտածում ես, ավուր ես, զգուշ էլի, մեր չիմացած տեղերից»։ Դրա համար այս, որպեսզի այս բանը մեր գլխին չգա, մենք միշտ խոնարհվենք Աստծո առաջ, ինչ վիճակում լինենք, մենք խոնարհվենք Աստծո առաջ, որ Տերը մեզ առաջնորդի, թե մի բան ենք կարծում, էսի տիրոջ շնորհն է, ինչ մտածում ենք մենք էդ, էդի չենք էլի, Տերը չլինի, մենք ոչնչություն ենք, ինչքան լավ բաներ կա, էս տիրոջ շնորհն է մեզ, մեր մեջ։ Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, որ մենք մեր կյանքի մեջ սովորենք իսկական խոնարհվել, ոչ թե արտաքնապաշտ լինենք, արտաքին բաների նայենք, այլ սրտի խոնարհություն մենք ունենանք մեր տիրոջ առջև, սիրելիներ։ Հաջորդը Եբրայեցիների 3-րդ գլուխ 14-րդ համարն է, սիրելիներ, հետևյալն ասում, «Որովհետև մենք այսուհետև մաս ենք կազմում Քրիստոսին, եթե մինչև վերջ անխաղ պահենք սկզբից մեր ձեռքը բերած, մեր ձեռք բերված վստահությունը»։ Որովհետև մենք այսուհետև մաս ենք կազմում Քրիստոսին,
Եթե մինչև վերջ անխախ պահենք սկզբից մեր ձեռք բերված վստահությունը։ Ուրեմն քրիստոնյաները կարան իրենց փրկությունը կորցնել, այդ ինչ ասում։ Ասում է, մենք Քրիստոսին ենք, մինչև վերջ անխախ պահենք, մինչև վերջ։ Ուրեմն մարդիկ կան, այս վերջին կարողա չհասնեն, ճանապարհի կեսից կարան ընդգնեն, կորցնեն փրկությունը։ Ուրեմն ամեն մեկիս համար շատ կարևոր է այս հուշավոր ընթացքը։ Անխախ պահենք, չթողենք խախտվի, ոչ փորձությունները խախտեն, ոչ մեղքը, ոչ Սատանան, ոչ այս աշխարհի ընթացքը, ոչ մեր անձը։ Ուրեմն այս բանի մեջ մենք պետք է հսկենք, որ չլինի թե մեր փրկությունը կորցնենք։ Իրական ապաշխարությունը ամբողջ կյանքի ընթացք է, որ մարդը ամեն օր կարիք ունի Աստծո առջև գնալու, զղջալու, փոխելու իր կյանքը Աստծո օգնությամբ, հա, այսի շատ կարևոր ընթացքը, սիրելիներ։ Մատթեոս ավետարան, ևս երկու համարներ, Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ, 22-րդ համարը։ Ամեն մարդ իմ պատճառով, ամեն մարդ իմ պատճառով կատից ես, բայց ով մինչև վերջ իմանա, նա կփրկվի։ Ուրեմն նեղություններ առնելու Հիսուսը ասում է, եւ Հիսուսի անվան համար մենք ամենքին ատելի ենք լինելու։ Գալու է այն ժամանակ, որ քրիստոնյաներին նայելու են, սենց ատելու են եւ այլն եւ այլն, հա։ Եվ այս բանը շատ վատ է մեր վրա անդադա։ Այսօր մեկը մեզ մի քիչ արհամարում է, վատ ենք լինում։ Բայց այսի մեր, այսի այս արհամարանքը չի, սա Հիսուսի անվան համար կրած արհամարանքն է։ Մարդը մեզ ատելու է, մարդը մեզ նեղություն է տալու, որովհետև մենք քրիստոնյա ենք, մենք Հիսուսին ենք հետևում սրա համար։ Բայց Տերը մեզ քաջալերում ասում է, բայց ով որ մինչև վերջ դիմանա, նա կփրկվի։ Ուրեմն այս հալածանքների մեջ, այս ամոթանքների մեջ մարդիկ կան չեն դիմանալու։ Դա Աստված մենք այդ շարքերում չլինենք։ Թող Տերը մեզ զորացնի, որ մենք Հիսուսին ուրացողները չլինենք, մենք համբերողները լինենք։ Բայց այս համբերությունը երբ կարա լինի մեր կյանքում, երբ որ ես խոնարհվեմ, վստահեմ Աստծուն։ Ամեն օր վարժվեմ Աստծո հետ ճիշտ կյանք ապրելու մեջ, ամեն օր գործնական վարժվեմ սուրբ կյանք ապրելու մեջ։ Սա մեզ կտանի դրան, որ մենք այս օրով ապրելով ավելի մեղքից զուշանանք, ավելի հեռու մնանք։ Մեր ապաշխարության հարցին շատ լուրջն այն, սիրելիներ։ Սա նորից եմ կրկնում, լոգ խոսք չի, մի անգամ կատարված դեպք չի, սա պետք է լինի մեր կյանքի ընթացքը, մեր սրտի դիրքը, մեր խոնարհ ընթացքը պետք է լինի այս ապաշխարությունը, սիրելիներ։ Եվ Ղուկաս ավետարան, ուրեմն 9-րդ գլուխ, 62-րդ համարը։ Տերը ասում է, Հիսուսը պատասխանեց, ով իր ձեռքը մահճին է դնում և ապա հետ է նայում, նա հարմար չի Աստծո թագավորությանը։ Մարդիկ ձեռքը կարող են դնել փրկության մահճին ու հետ նայեն և կորցնեն իրանց փրկությունը, կորցնեն Աստծո թագավորություն մտնելը։ Ուրեմն մենք եթե կանգնել ենք այս ճանապարհի վրա, մենք զգուշավոր, Աստծուն վստահելով, երկյուղով պետք է քայլենք ու գնանք, սիրելիներ։ Ուրեմն այս ապաշխարությունը հանակ մասխանած չի։ Այսօրվա քրիստոնեական կյանքի մեջ ինչու է այսքան էժանացել քրիստոնեությունը, ինչու է այն մարդկանց աչքի առջև ձեռ առնում քրիստոնյաներին, նա աշխարհի մեջ մանես գալի քրիստոնյաներին չեն վստահում, որովհետև մենք մեր հավատքը դարձրել ենք մտքի հավատք։ Ես հավատում եմ, ինձ հեշտ լինի, լավ լինի, բայց գործնական կյանք ուր մնաց, չկա այս բանը։ Մարդիկ մենակ եկեղեցի գնացող, քարոզի գնացող, տունը նստող քրիստոնյաներ են, բայց գործնական հավատքը չի երևում։ Մարդիկ իրանց կյանքով չեն կանգնում իրավիճակների, դեպքերի մեջ, Աստծո կողմը բռնում, այլ ինչ են կանգնում, մենք շատ անգամ մեղքի կողմն ենք բռնում և աշխարհի առաջ, մարդկանց առաջ ծաղրու ծանակի ենք ենթարկվում, հալածանքների ենք ենթարկվում ու անունը դնում ենք Քրիստոսի համար ենք հալածվում, մտենց չի։ Ուրեմն մենք
հավատքը հասկանանք, որ սա գործնական քայլեր ունի, իրական հավատը քրիստոնեության գործնական քայլեր ունի, գործնական ընթացք ունի, պտուղներով լեցուն կյանք պետք է լինի մեր մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ սիրելին։ Այսօր մարդիկ մտածում են, թե Աստծուն լավություն են անում, որ հավատում են Աստծուն։ Տեր Աստված ջան, եկել եմ քեզ նայի, քեզ դարձի եմ եկել, քո անվան համար եկեղեցի եմ գնում, աղոթք եմ գնում, ոնց որ Աստծուն մեծ, այսպես ասած, խաթր եք անում, մտես չի։ Հավատը մեզ ա պետք, մենք պետք է գիշեր ցերեկ ընկնենք Աստծո հետևից, մենք պետք է կարճենք իրա ձեռքերից ու ոտքերից, մեր հավատալով չհավատալով Աստված չի փոխվում, Աստուն տաք ու սառը չի լինում, սա մեր համար ա պետք, Աստված իրա ձրի փրկությունը շնորը տվել ա մեզ, որ մենք գիտակցաբար դարձի գանք, զղջանք, ապաշխարենք, ընդունենք Քրիստոսին և կարողանանք մեր կյանքի մեջ գնանք ու պտուղ բերենք։ Սա է Աստծո սրտին հաճելի մի բան, ասում ա ես ձեզ ընտրեցի, դրեցի ես աշխարի մեջ, որ դու գնանք ու պտուղ բերենք, չի դրել ես աշխարի մեջ, որ մենք գնանք ու ոնց գիտես ապրենք, ինչ ուզենք անենք, ասում ա գնանք ու պտուղ բերենք, ուրեմն քննենք մեր կյանքերը, մենք ապաշխարության արժանի պտուղներ տալիս ենք թե չէ, մենք Աստծո ուզած ճամփեքի մեջ ենք թե չէ, սիրելի, ուրեմն սա շատ կարևոր և էական հարց ա մեզանից յուրաքանչյուրի համար։ Եթե ուզում ենք մենք գործնական քրիստոնյաներ լինենք, եկեք այսօրվանից սկսենք, մեր կյանքը փոխենք, սիրելիներ, մենք անկեղծ Աստծուն հարցնենք, անկեղծ Աստծուն կանչենք մեր սրտի մեջ և խնդրենք, որ Տերը մեզ առաջնորդի, այս խավար, այս խապուսի, այս թվացյալ աշխարհի մեջ մենք էլ չդառնանք թվացյալ քրիստոնյաներ, մենք դառնանք իրական քրիստոնյաներ, որ Աստծո կամքը փնտրում են, հասկանում են և գնում են Աստծո կամքը կատարելու։ Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, օրհնի իր անվան ու պարգի համար, ամեն։